Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի թագավորության Այանիսի ամրոցեն խորհրդավոր սրա։ Հայաստանը ռազմական համագործակցության պայմանագիրը ստորագրել է Լիբանանի հետ։ Կարվադար Վարդենիս ճանապարհը հատվածին դեղեկայվեր է միջնափերթ հսկիչ կետը։ Ոշինգտոնը գծի տարգետ թուրքիոտեն բաժամիջոցներու գիրարման հնարավորությունը մնուչին։ Հարեբի իշխանությունները կվերականգնեն Սուկել խալ խոշոր շուգան քաղաքի գետոնին։ Երկարադեպ թաթարը Եդգար Աքևորքյանը համերգային ծրագիրով ներկայացավ հայրենիքի մեջ։ Արմինիա միջազգային երաժշտական փառատոնին ընթացքին Երևանի մեջ կգայանա 5 համերգային երեկո։ Արեմեդյան Հայաստանի Վանի նահանգի մեջ գտնվող ուրարտական քաղաքագրթութենեն մեր օրերը հասած ամենահիաս քանչ կառույցներն մեկուն Այանիսի ամրոցի բեղումներն անմիջապես Խալդի դաճարի ետևեն հայտնաբերվերը Սուրբ կառույց, որուն մեջ գտնվի խորհրդավոր սրահումը։ Արեղձվածային սենյակին քաղնիկը չի հաջողիր լուծել։ Սենյակի կդածոներն ու ճարտարապետությունին, ինչպես նաև հատակը պատրաստված են ալեփաստր տեսակի մարմարով։ Սրահեն թուրս տարածքը դատարկ է, բադին վրա փայտի հետքեր կան։ Եթե կա որոշակի դեղեցություն, որոն մասին վստահորեն կգրնանք խոսիլ, այդ այն է, որ սրահը ծառայել է կրոնական և թագավորական բարձրաշխարհիկ ներկայացուցիչներու։ Այանիսի ամրոցը կառուցվել է Ուրարդուի Ռուսա երկու արքայի կողմէ, Վանալիջի նայող փլուրի վրա, քարե և աղյուսե արհեստագործությամբ, զարդանախշերով և բարիցներու զարդաքանթակներով անգահամարվի աշխարհի ամենակարևոր և առանձնահատուկ ուրարտական դաճարներեն մեկը։ Երեքշաբթի օր ազգային ժողովը վավերացուց Հայաստանի և Լիբանանի միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագիրը։ Փաստաթուղթը կնախատեսի համագործակցության լայն շրջանակ, սկսելով ռազմական արդյունաբերութենեն, ինչպես նաև հետազոտական ոլորտով, նյութատեխնիկական աջակցության, ռազմական բժշկության, խաղաղապահ ոլորտեն ներս համագործակցության։ Ներկայացնելով քննարկվող զեկույցը պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը շեշտել է, որ համաձայնագիրը նաև կկարգավորի Մագեհովանի ներքո հայկական զորամասի Լիբանանի մեջ խաղաղապահ հարակելության վերապերող շարքը հարցեր։ Կարվաճար Վարդենիս նոր ճանապարհը հատվածին դեղեկայվեր է միջնափերթ հսկիչ կետը, այսօր մասին կդեղեկացնի Արցախի հանրապետության ֆինանսներու նախարարությունը։ Աղբյուրի հաղորդմամբ սեպտեմբերի 7-ին Արցախի հանրապետության պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը, ֆինանսներու նախարար Արթուր Հարությունյանը ու նախարարության շարքման պաշտոնադարան ծերու ուղեկցությամբ այցելել են Կարվաճար Վարդենիս նոր ճանապարհը հատվածին դեղեկայված միջնափերթ հսկիչ կետ։ Պաշտոնյաները շրջայց կատարել են նորապած հսկիչ կետի տարածք, ծանոթացել են աշխատանքային պայմաններուն և ծառայություններու մատուցման ընթացքին, դվել են հանձնարարական, աշխատանքներու առավել արդյունավետ կազմակերպման վերաբերյալ։ Միացյալ Նահանգները գտի դարգեն թուրքիոթեն բաժամիջոցներու սահմանման հերանգարները, անոնք կրնան գիրարվիլ ռուսական արդատրության Սի-400 հակաօդային պաշտպանության համագարկերու ձերբերման ի պատասխան։ Այսօր մասին այսօր Ոշինգտոնի մեջ լրակրողներու հետ իր զրույցին նշել է Միացյալ Նահանգներու ֆինանսներու նախարար Ստիվեն Մնուչինը։ «Մենք կդիտարկենք պատժամիջոցներուն հարցը, այդ որոշումներուն վերաբերյալ որևէ մեկնաբանության ես չեմ ցանկանար հանդես գալ, սակայն գրնամսել, որ այդ խնդիրը այժմ մեր կողմ է», կդիտարկվի նշեր է Մնուչինը։ Հալեբի իշխանությունները քայլ առ քայլ կվերականգնեն քաղաքի ենթագառուցվածքը, որ խիստ ուժեր է Սուրյահյուսիսային մայրաքաղաքի ազատագրման մարտերու ընթացքին։ Մոտ ժամանակները շահագործման հանձնվող կառույցներու ցուցակին նշված է նաև քաղաքի գետրոնի Սուկել խալ մեծ շուգան, կդեղեկացնե Արմեն Պրեսը։ «Մենք ամենակարճ ժամկետի մեջ պետք է զերոյեն վերականգնենք բոլոր հաղորդակցուղիները, այնուհետև պիտի վերականգնենք արևտարական դաղավարները», լրակրողներուն հայտներ է վերականգնողական աշխատանքներ կատարող ընկերության գլխավոր ինժեներ Ահմեդալ Լույսին։ Անոր խոսքով իլերում են Սուկել հալի Պանջարեղենի շուկայի վերականգնված համալիրի մեջ պիտի հայտնվի նոր արևտարական գետրոնի շենքը։ Երաժիշտ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արվեստագետ Արաք Եվորքյանը, որ քանի մտարի մենահամերգով չէր ներկայացած հայրենիքի մեջ, մեծ դոն բարգեւեց իր արվեստի երկրպագուներուն, հանդես գալով «Դու պիտի ջախրես» խորակիրով համերգային ծրագիրով։ Այն կայացավ Երևանի Գարեն Դամիրճանի անվան մարզահամերգային համալիրեն ներս։ Արմեն Պրեսի հաղորդմամբ համերգի ամբողջ հասույթը կդրամատրվի քաղցկեղով հիվանդ երեխաներու բուժման։ Այդ նպատակով աննախաձեռնության հեղինակները կհամակորձակցին City of Smile հիմնադրամին հետ, որը առաքելությունն է կազմակերպել քաղցկեղով հիվանդ երեխաներու երիտասարդներու որակյալ բուժումը Հայաստանի մեջ։ Արմինիա միջազգային երաժշտական փառատոնի շրջանագե ներս Երևանը պիտի հյուրընկալի հեղինակավոր մենակատարներ աշխարհի տարբեր երկիրներեն։ Արմեն Պրեսի հաղորդմամբ սեպտեմբերի 22-ին 26-ը մայրաքաղաքի ներս տեղի ունենան 5 համերգային երեկոներ։ Նվագախումբի քաղարվեստական ղեկավար և գլխավոր խմբավոր Սերգեյ Սմբատյանի խոսքով, փառահեղ փառատոնը կսպասվի։
Ամենամյա Փարադոնը հանդիսադեսին մի ներգաց ներթասականներու երաժշտական ժառանգության, ինչպես նաև ժամանակից երաժիշտներու ստեղծագործությունները։ Փարադոնի գազմագերբիչներն են Հայաստանի Պետական Համերգային Նվագախումբն ու Մշակույթի Աջակցության Եվրոպական Հիմնադրամը։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Սասուն Ասմարի Ամանը ստեղծագործությունը։ Asmari yaman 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 dile baru dala do yaman Asmari mi ka mere dun mu pe us na gere sen tere tu hai Asmar yaman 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 dile baru dala do yaman Asmar yaman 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 dile baru dala do yaman Asmar eli gerta marak uru tevik mevru karak Asmar yaman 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 dile baru dala do yaman Եսալովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Բաստունական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։